լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդումն է, ես Նատալիա Օսյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթ մեր երկրում տեղի ունեցավ նախագահի ընտրություններ։ Մեր ժողովուրդը ազատ կամ արտահայտությամբ ընտրեց առաջիկա 5 տարիների երկրի ղեկավարին, ով նախ եւ առաջ լինելու է մեր զինված ուժերի գլխավոր հրամանատարը։ Քանի որ պատերազմը ավարտին չհասցրած, մեր երկրում առավել կարևոր խնդիր, քան ազգային անվտանգությունը, գոյություն ունի։ Ընտրությունների արդիվ լորու Մարզպետը տեսաուղերձով դիմել է լորեցիներին։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում նաեւ մենք լորեցիներս, 2 օր առաջ կատարեցինք մեր ընտրությունը, որի համար ուզում եմ միանգամից իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին այս ընտրություններին, անկախ իրենց քվեարկության։ Ուզում եմ միանգամից իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր ընտրատարածքային և ընտրատեղամասային հանձնաժողովների ներկայացուցիչներին, ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել նաև բոլոր իրավապահ և ուժային կառույցներին, բոլոր լրատվամիջոցներին նորմալ լուսաբանելու համար, և իհարկե մեր խորին շնորհակալությունը մեր բնակչությանը։ Անկեղծ ասած, մենք այսպիսի մասնակցություն չենք սպասում, և սա շատ մեզ գոհացրեց, չնայած մեզ համար կարևորը ոչ միայն արդյունքներն էին, այլ մասնակցությունը, մեզ համար կարևորը լիգիտիմ ընտրություններն էին, որը փաստեցինք մենք, և իհարկե շատ կարևոր էր նաև միջազգային դիտորդների գնահատականը այս ընտրությունների մասին։ Եվ 3, մենք տեսանք, թե միջազգային կառույցները, միջազգային դիտորդները ինչ գնահատական տվեցին այս ընտրություններին, որի համար մենք նորից մեր գոհունակությունն ենք հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր ամեն ինչ արեցին, որպեսզի ընտրությունները Հայաստանի Հանրապետությունում անցնեն լեգիտիմ։ Ուզում եմ նաև առիթից օգտվել և մեր լորեցիների անունից շնորհավորել վերընտրված Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին և ես անձամբ իմ հերթին, իմ թիմի անունից ուզում եմ վստահեցնել բոլորին, որ ամեն ինչ անելու ենք, որ մեր ճանապարհը լինի դեպի ապահով Հայաստան։ Ընտրությունների թեման քննարկվել է նաև անցնող շաբաթ Մարզպետարանում տեղի ունեցած նիստում։ Արթուր Ալբանդյանը նախ շնորհակալություն է հայտնել մարզի բնակչությանը ընտրություններին ակտիվ մասնակցելու և գործող նախագահին իրենց վստահությունը ցուցաբերելու համար։ Ոչ միայն ընտրություններից, այլև Մարզպետի արձակուրդից վերադառնալուց հետո առաջին աշխատանքային խորհրդակցությունն է, ուստի Մարզպետը նախ տեղեկանում է մեկամսյա բացակայության ընթացքում Մարզպետանում արվածի ու չարվածի մասին, և մեկ կարևոր հանձնարարություն ու պահանջ՝ մարզի յուրաքանչյուր բնակչի ձայնը պետք է լսելի լինի, տեղ հասնի համապատասխան մարմնին։ Մեր շենքի որևէ մի քաղաքացի դժգոհ չպետք է լինի, Մարզպետանի շենքի։ Մարդը մոլորված միջանցքով քայլում է, որևէ մեկից մտքով չի ասում, նա գոնե հարցնենք մի կես վերա, լավում եք ինձ, ձեզ որ վարձությունն է պետք, որ բաժինն է պետք, ոչ բոլորն են պարտավոր գան առաջի հարկի ցուցանակի վրա, դա այն պարտան հասկանա, թե ով որ հարցնում է, դժվար է մարդու մի կես վերան հարցնել, ուղղություն ցույց տա, միգուցե ուղեկցենք այդ մարդուն հենց տվյալ բաժին կամ վարձություն, ի՞նչ դժվար է, թե թվում է, թե մենք յուրաքանչյուրս ինչ-որ պաշտոն ենք զբաղեցնում, դա վերջն է, մենք ինքներս պետք է փոխենք, մենք ինքներս մեր բնակության նկատմամբ, մեր վերաբերմունքը փոխենք, մենք պետք է օրինակ դառնանք մնացած պաշտոնյաներին։ Նախորդ ամսվա սեփական եկամուտների հավաքագրման առումով Հանրապետության մարզերի շարքում լորին միջին ցուցանիշ է ապահովել, կան զգալի թվով համայնքներ, որոնք վատ հավաքագրմամբ հետ են պահում մարզը, օրինակ Պուշկինո, Կաթնախպյուր, Ազնվածոր, Անտարաշեն, Պրիվոլնոյե, Սարատովկա, Բլագադարնոյե, նաև Թումանյանի տարածաշրջանի մոտ 10 համայնքներ չեն հաղթահարել հավաքագրման նույնիսկ 50% շեմը։ Փետրվար ամսվա դիմաց մարզը աշխատավարձի պարտք չունի, փետրվարի տեղական եկամուտների հավաքագրման պլանային ցուցանիշը կատարվել է ընդամենը 55%-ով, ֆինանսական վարչությունը հիշեցնում է ամսվա վերջին քիչ ժամանակ է մնում։ Սեփական եկամուտը 50 միլիոն է հասել, կատարվել է 50 միլիոնով, որը նախորդ տարվա, որը 106.500.000 է եղել, 47% է, պլանային ցուցանիշի, որը 21 միլիոնը, 41% է կազմել։
Պետության աջակցությունը գյուղատնտեսությանն այս տարի էլ կշարունակվի, գարնանացան արդեն սարերի հետևում չէ, պարտանյութի ու դիսվառելիքի բաշխումը շուտով կսկսվի, գյուղվարչության անելիքը այստեղ լուրջ է, նախ հետևողական պետք է լինել պարտանյութի կամ դիսվառելիքի համար ներկայացված հայտերին բացառելու համար դրանց վերավաճառքը, կարևոր է նաև ժամանակին և առանց խնդիրների բաշխում կազմակերպել, մարզում արագ տեմպով ընթանում են 4-րդ հրատապով սկսված շինաշխատանքները, փետրվարի 27-ին այս տարվա առաջին մարզխորհրդի նիստն է լինելու, օրակարգում նաև մարզպետի հաշվետվությունը, որին հաջորդելու է մամլո ասուլիսը, Աննա Պեչենևսկայ, ազգանուշ Մկրտչյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լոռի երեցելել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի ուղեկցությամբ Արմեն Գևորգյանը նախ այցելեց Վանաձորի Քսարթումյանի անվան թիվ 1 երաշտական դպրոց։ Այստեղ այժմ գործում է միանգամից 3 մշակութային կրթօջախ՝ թիվ 1, թիվ 2 երաշտական և պարարվեստի դպրոցները։ Շենքը շահագործման է հանձնվել դեռևս 2012-ի սեպտեմբերին և պարապմունքներն այստեղ ընթանում են բնականոն հունով։ Մասնաշենքը հիմնանորոգվել է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով իրականացվող 2-րդ հրատապ ծրագրի շրջանակներում։ Ծրագրի արժողությունը 410 միլիոն դրամ է, որից 205 միլիոն տրամադրվել է համայնքային բյուջեից։ Բացի այդ, այստեղ տեղակայված դպրոցներն ունեն նաև գույքի խնդիր։ Այս հարցը ևս լուծում է ստացել 4-րդ հրատապ ծրագրի միջոցներից 27 միլիոն դրամ է տրամադրվել գույք ձեռք բերելու նպատակով։ Նախարարը շրջեց մասնաշենքում ծանոթացավ պայմաններին։ Տեղեկացնենք, որ մինչ հիմնանորոգումը շենքը դարձել էր վթարային և գտնվում էր անմխիթար վիճակում։ Այնուհետև փողվարչապետը Մարզպետի և Վանաձորի քաղաքապետի հետ մասնակցել է կոշտ թափոնների համակողմանի կառավարում Վանաձոր Հայաստան ծրագրի շրջանակներում կազմակերպված հերթական քննարկմանը։ Գերմանական KfW զարգացման բանկի աջակցությամբ 2012-ին հայ-գերմանական ֆինանսական համագործակցության շրջանակներում Վանաձորում և շրջակա համայնքներում մեկնարկել է կոշտ թափոնների կառավարում ծրագիրը, որի պատվիրատուն Վանաձորի քաղաքապետարանն է, իսկ ծրագրի իրագործման վերահսկողությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարությունը։ Վարկային ծրագրի արժողությունը 430 000 եվրո է։ Վանաձորում աղբահանության գործընթացը բարելավելու համար դեռևս անելիքներ կան, որոնք լուրջ ֆինանսական միջոցներ են պահանջում։ Ծրագրի տևողությունը ընդամենը 10 ամիս է, այն կավարտվի այս տարվա ապրիլին, որից հետո կհստակեցվեն անելիքները։ Արդյունքում քաղաքապետարանին կհանձնվի ծրագրային փաթեթ, ինչպես բարելավել աղբահանությունը քաղաքում և հարակից գյուղերում։ Աղթալա քաղաքում Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրենի ուղեկցությամբ ծանոթացան Աղթալայի առողջության կենտրոնի շինարարության ընթացքին, այն շահագործման կհանձնվի հուլիսին։ Շինարարության համար պետական բյուջեից հատկացվել է շուրջ 60 միլիոն դրամ, 5% չափով ներդրում էլ կունենա համայնքը։ Կառուցման փուլում այն շենքի հիմքերի, իսկ այդ շենքի հիմքում Աղթալայի քաղաքապետն ու բժշկական կենտրոնի տնօրենը տեղադրեցին սերունդներին ուղված գրություն, տեղադրված գլանակի մեջ։ Բժշկական կենտրոնի հիմնարկեցից հետո հյուրերը շարժվեցին դեպի նորակառույց համայնքային կենտրոն, որի կառուցման համար ներդրվել է 37 միլիոն դրամ, գումարի 15 միլիոնը հատկացվել է կառավարության կողմից, 10 միլիոնը համայնքի, իսկ գումարի մյուս մասը Counterparty International կազմակերպության կողմից։ Ինչպես բուժհաստատության դերն է անգնահատելի համայնքում, այնպես էլ կարևոր է համայնքային կենտրոնի գոյությունը, որտեղ քաղաքապետարանի աշխատակազմից բացի աշխատելու են միջազգային կազմակերպությունների գրասենյակներ, այստեղ կգործի նաև արվեստի դպրոցը, որի գործող խմբերը կավելանան ևս 4-ով։ Միակ այդ բյուջեից ներդրվել է շուրջ 1 միլիարդ դրամից ավելի գումար, և համայնքը այս ամենին զուգահեռ աշխատանքներ է տանում համայնքային զարգացման ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Քաղաքապետարանը կարող է պատշաճ ծառայություններ մատուցել բարեկարգ շենքում, ասում է Մարզպետը, և հույս հայտնում, որ շահագործման հանձնված հերթական նոր համայնքային կենտրոնը կնպաստի համայնքներում մասնակցային կառավարման գործընթացի ակտիվացմանը։ Հանձինս տարածքային կառավարման նախարարի ամենիջանում են, որ մեր համայնքներում համայնքային կառավարումը իրոք դառնա մասնակցային և յուրաքանչյուրը մասնակից դառնա ձեր համայնքի կառավարմանը։ Շնորհավորում եմ և իմ խորին շնորհակալությունը հայտնում այն կազմակերպություններին, հատկապես USAID-ին, Հանձինս Counterparty-ի։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարն էլ նշեց, որ ուրախ կլինի արդեն ամռանը մասնակցել նոր բուժհաստատության բացման հանդիսավոր արարողությանը։ Շատ ուրախ եմ, որ այսօր մենք ականատես է եղանք այս նոր առողջական կենտրոնի մեկնարկեքի։ Ես հույսով եմ, որ այն ժամկետները, որ քիչ առաջ հնչեցրեցին, կպահպանվեն, և մենք հունիս ամսին միասին արդեն հնարավորություն ունենանք
Ելույթներից ու շնորհավորանքներից հետո Աղթալայի զարգացման գործում ունեցած ավանդի համար Աղթալայի քաղաքապետը շնորհակալագրեր ու նվերներ հանձնեց Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանին եւ միջազգային գործընկեր կազմակերպությունների ղեկավարներին, իսկ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարը ստացավ ոսկե նուրբ շքանշան, որից հետո կայացավ համայնքային կենտրոնի հանդիսավոր բացումը։ Այնուհետև Աղթալայի համայնքային կենտրոնում հոգևոր հովիվը կատարեց օրհնության կարգ։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մեկնարկել է դպրոցական առարկայական օլիմպիադայի մարզային փուլը, որին մասնակցում են 460 աշակերտ։ Օլիմպիադան կտևի մինչև մարտի 14-ը։ Նախորդ փուլի միավորները գոհացուցիչ չեն, քանի որ տարածքային փուլի հարցաշարը ավելի բարդ է, քան մարզայինը կամ նույնիսկ հանրապետականը։ Այդ պատճառով 12-ից 13 միավոր հավաքած երեխաների արդյունքները 20 բալային համակարգում նորմալ արդյունք են համարում։ Մարզային օլիմպիադային մեծ ակտիվություն ցուցաբերվել է հայոց լեզու, օտար լեզուներ, մաթեմատիկա, ֆիզիկա առարկաներից, համեմատաբար քիչ է մասնակցությունը ինֆորմատիկայից և աստղագիտությունից։ Անցած տարի հանրապետական փուլում առարկայական օլիմպիադայից գրանցվել են աննախադեպ արդյունքներ, 100 մասնակիցներից 71-ն արժանացել էր առաջին, երկրորդ, երրորդ կարգի մրցանակների, այս տարվա սպասումներն էլ ավելին են։ Մարտի 17-ից մայրաքաղաքում կմեկնարկի հանրապետական փուլը և կշարունակվի մինչև ապրիլի վերջը։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Շիրակամուտում գրեթե ավարտին է մոտեցել գազիֆիկացման աշխատանքները, երկու նորակառույց թաղամասերի գազիֆիկացումը պետք է ավարտվեր դեռևս նախորդ տարի աշնանը, սակայն աշխատանքներն ընդհատվել են ցրտերն ընկնելու պատճառով, աշխատանքները վերսկսվել են մի քանի օր առաջ։ Թաղամասերի գազիֆիկացման աշխատանքները ֆինանսավորվում է Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի կողմից։ Դրանով համարյա սահմանափակում է գյուղի շատ քիչ մասերը մնում։ Գյուղը ընդհանուր եթե կիլոմետրով հաշվես, գնա 15-20 կիլոմետրով գազիֆիկացած է։ Նախատեսվում է շուրջ 3 կիլոմետր խողովակաշար անցկացնել, այդպիսով գյուղի գազիֆիկացման հարցը գրեթե կլուծվի։ Կմնա միայն մեկ թաղամասի խնդիրը։ Ծրագրի իրականացման համար ներդրվել է շուրջ 30 միլիոն դրամ։ Շիրակամուտի բնակիչ Տիգին Արաքսիայի բնակարան կապույտ վառելիքը դեռևս 4 տարի առաջ է հասել, գազը օգտագործում են միայն խոհանոցում։ 4 տարի է վառում ենք, շատ գոհ շնորհակալ ենք։ Այս գիծը մինչև հմի կեսն էր, հմի այն ժամանակ այստեղ տուն չկար կառուցած, հմի տները կառուցել են, գազը շարունակվում է մինչև վերջի տունը։ Արշալույս Մարգարյանի բնակարանը 1 ամիս առաջ է գազիֆիկացվել, ընտանիքում ապրում են 3-ով, Արշալույսի կինը վերջերս է մահացել ու տան հոգսերը մնացել են երիտասարդ աղջկա ուսերին։ Արշալույսը պատմում է, որ բնակարանի գազիֆիկացումից հետո իր աղջկա տնային հոգսերը թեթևացել են, հաշվի առնելով, որ վառելափայտի գինը վերջերս նորից ավելացավ ու 1 խորանարդ մետրը հասավ մինչև 20,000 դրամ, այս ընտանիքում նախընտրեցին բնակարանը ջեռուցել գազով։ Հիմա շարունակվում է մինչև գյուղի ծայրամասը։ Շատ ուրախ ենք աբրի արևները, աբրի կազմակերպողին, աբրի քաշորները։ Շիրակամուտ համայնքի հողաշինարարը նշում է, որ նոյեմբերին սկսված գազիֆիկացման աշխատանքները նախատեսվում է ավարտել ապրիլին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մեր հաջորդ տեսանյութը Սպիտակի տարածաշրջանի Քարաձոր համայնքի խնդիրների մասին է։ Դպրոցը վերջերս է վերանորոգվել, սակայն դրանով բոլոր խնդիրները չէ, որ հաղթահարված են։ Գլխավոր խնդիրը, սակայն, աշակերտների նվազ քանակն է։ Դպրոցը համալրված է ուսուցիչներով, հայոց լեզվի մասնագետի կարիք կա միայն, արդեն մրցույթ են հայտարարել թափուրտեղը լրացնելու համար, սակայն աշակերտների թիվը տարեց-տարի նվազում է, այսօր այս հաստատություն հաճախում է ընդամենը 36 աշակերտ, ինչպես շրջանի շատ դպրոցներ, այստեղ եւս կան կոմպլեկտ դասարաններ։ Դա էլ է մեր ցավը, որ երկու կոմպլեկտ են դասարանները, որտեվ աշակերտների թիվը նվազում է և ըստ ֆինանսների մենք արդեն ի վիճակի չենք։ Աշակերտների առաջադիմությունը վատ չի, շրջանավարտներից շատերն ընդունվում են հիմնականում բարձրագույն ուսումնական հաստատություն։ Դպրոցը բավականին լավ վիճակում է, վերանորոգվել է 2 տարի առաջ։ Ջեռուցման խնդիր էլ չունեն, գազով տակացնում են բոլոր դասասենյակները։ Մեր խնդիրները, գիտեք ինչ, երբ լավ վերանորոգում են, արդեն զգում ես, որ գույքը չի սազում, բավականին հին է, գույքի հարց ունենք, որ եւ դրել ենք եւ երիվի կոգնեն, մեզ արդեն գույքի հարցը կլուծվի։ Նաեր Աջուլհակյանը համոզված է, որ 2-ից 3 տարի անց աշակերտների թվի աճել կգրանցվի ու դպրոցը խնդիրներ այլևս չի ունենա եւ չի դադարեցնի գործունեությունը։ Ասում է, որ երիտասարդների մեծ ամասնությունը վերջին տարիների ընթացքում արտագնա աշխատանքի չի մեկնում, ամուսնանում են, երեխաներ ունենում եւ մտքներին էլ չկա լքել հայրենի գողտրիկ գյուղը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։
Հուգարքի տարածաշրջանի մարգահովիտի առողջության կենտրոնը սպասարկում է նաև Անտարաշեն, Լերմոնտովո և Ֆիալետովո գյուղերի բնակչությանը։ Կենտրոնի ծառայությունից ընդհանուր առմամբ օգտվում է 7000 բնակիչ։ Բժշկական կենտրոնն ունի շենքային պայմանների բարելավման խնդիր։ Մարգահովիտի առողջության կենտրոնը տեղակայված է գյուղի նախկին մանկապարտեզին շենքերից մեկի առաջին հարկում, իսկ մյուս շենքերը չեն օգտագործվում, քանի որ վթարային են։ Այս առաջին հարկը, որ վերանորոգել են, արդեն վերանորոգման նորից կապիտալ վերանորոգման կարիք ունի։ Գույքը մաշված է ֆիզիկապես իհարկե, բայց առաջին անհրաժեշտ առողջապահության առաջնային ուղղակի անհրաժեշտ պարագաները ունենք։ Շտապօգնության բուսծառայություն ունի 1 շտապօգնության մեքենա, իսկ եթե հիվանդի մոտ ստացիոնար բուժման կարիք է առաջանում, տեղափոխվում է Վանաձոր կամ մայրաքաղաքի մասնագիտացված բժշկական հաստատություններ։ Նախորդ տարի շտապօգնության բաժանմունքում 690 կանչ է գրանցվել, ամսվա ընթացքում մինչև 50 կանչ է գրանցվում, ասում է ավագ բուժքույրը, կենտրոնն ապահովված է անհրաժեշտ դեղորայքով։ Հումանիտար օգնություններ է լինում շաքարային դիաբետով հիվանդներին, անվճար միշտ ստանում են մեզ մոտից, սպասարկվում է և ստանում են դեղորայք և կատարում անձ այդ շաքարային այդ չափումները։ Խորհրդային տարիներին Մարգահովիտ գյուղն ունեցել է ստացիոնար հիվանդանոց, իսկ 1988-ի երկրաշարժից հետո հիվանդանոցը գործել է տնակային պայմաններում։ Պլանավորված էր երկրորդ հարկը, շինության երկրորդ հարկը վերանորոգվի, ցանկալիած երեկային ստացիոնար բացելը, նաև ցանկալիա գինեկոլոգիական ծառայությունը մի քիչ ընդլայնված ստեղ սպասարկում է կանանց, դա որ շատ կարևոր է։ Առողջության կենտրոնում մասնագետների կարիք կա, այժմ 2 ընտանեկան բժիշկ է աշխատում այստեղ, տարբեր ծրագրերի միջոցով հաճախ են նեղ մասնագետներ գալիս Մարգահովիտ մատուցում անվճար բուսծառայություն։ Առողջության կենտրոնի տնօրենն ասում է, որ եղած ֆինանսական միջոցներով անհնար է շենքում շինարարական աշխատանքներ իրականացնել, թեև մասնաշենքի երկրորդ հարկում նախորդ տարի նոր սենյակ է բացվել, որտեղ կսպասարկվեն տուբերկուլյոզով հիվանդները, որոնք կարիք կունենան շուրջօրյա տեղ ստանալու, բայց պետք է առանձին տեղ լինի, որ ստանան։ Նորաբաց տուբ կաբինետի սենյակը վերանորոգվել է բժիշկներ առանց սահմանների կազմակերպության ֆինանսական օժանդակությամբ։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Դարպաս գյուղը մի ժամանակ զարգացած ու հարուստ գյուղ էր, ուներ իր մշակույթի տուն առանձին դահլիճներով, հարուստ գրադարան, երաշտական դպրոց, մանկապարտեզ, ասֆալտապատ ճանապարհներ, 24-ժամյա ջուր, երկհարկանի գյուղապետարան։ Երկրաշարժից հետո ամեն ինչ կործանվեց, այսօր համայնքում բազմաթիվ խնդիրներ կան, որ անհնար է լուծել համայնքի բյուջեով, իսկ դարպասը հազարամյակների պատմություն ունեցող գյուղ է։ Այդ են վկայում գերեզմանատան սև տուֆից կերտած ցալաքարերի վրայի փորագրությունները։ Խորհրդային տարիներին, թեև դարպասը պետական տնտեսություն էր գործում, սակայն գյուղում ու Վանաձորի մոտակայքում մոտ 150 ձեռնարկություններ են գործել։ Մարդիկ աշխատանք ունեին, իսկ հիմա դարպասում արտագնա աշխատանքով են ապրում, ասում է համայնքապետ Սամվել Ավետյանը։ Համայնքի ղեկավարն առաջնահերթ լուծում պահանջող խնդիրը գյուղամիջյան ճանապարհների բարեկարգումն ու դարպաս մտնող ճանապարհի եզրին գտնվող Բլրալանջի սողանքի վերացումն է համարում։ Սողանքը, սակայն, համայնքի միակ հիմնախնդիրը չէ։ 2300 բնակիչ ունեցող գյուղը Վանաձորի հետ կապող երկու կամուրջները վթարային վիճակում են։ Դրանք Վանաձոր քաղաքի վարչական տարածքում են, բայց սպասարկում են դարպասին։ Գրությունը ուղարկել ենք մեկ մարզպետարան, մարզպետը խոստացել է գոնե նվազագույնը, որոշակի օգնի, սպասում ենք ես ամսյո։ Տեսնենք ինչով կան օգնեն, ինչ կանեն։ Դարպասի համար փորձանք են նաև լեռնային աղբյուրների գյուղամիջով անցնող հոսքերը։ Նախկինում լեռնային աղբյուրների այդ հոսքերը գյուղամիջյան թունելով թափվել են Փամբակ գետը։ Թունելը ժամանակ առ ժամանակ բերնեբերան լցվում է և ջուրն այլ ելք չունենալով լցվում գյուղամիջյան ճանապարհները, բայց սա դեռ ամենը չէ։ Աղբյուրները հավաքել են մեր բոլոր դարպաս կոչող ճալամասում, մոտավորապես 5-6 հեկտարում 100 տոն աղբյուր, նույնիսկ ինձ շփոթացնում է, որ երևի արջուտի աղբի հավաքման կետը փոխվել է դարբազայեկին, սարսափելի վատ վիճակ է, չեմ կարողանում ես այդպես, հսկողությունս անզոր եմ այդ նման հսկողություն նկատելու։ Պատգամավորի օգնությամբ կարողացել են գյուղամիջյան ճանապարհները լուսավորել, սակայն ոչ ամբողջությամբ։ 34-ից 35 միլիոն բյուջեով խնդիրներ վերացնել չի լինի։ Քաղաքամերձ գյուղում առկա արտագաղթի պատճառներից մեկն է ըստ համայնքի ղեկավարի առաջանում է նրանից, որ երիտասարդներն ազատ ժամանակն անցկացնելու որևէ տեղ չունեն։
Մեզ խոստացել են, որ համայնքի կենտրոն կառուցի են երաշտական դպրոց, սպորտհամալիրներ, երեխանց երիտասարդներ զբաղվելու համար։ Դարպասում միակ լուսավոր կետը մանկապարտեզն է, որ համայնքային բյուջեով նորոգվեց ուսահագործման հանձնվեց 2010 թվականին։ Իհարկե ոչ բոլոր գյուղի ոչ բոլոր երեխաներն են հաճախում, քանի որ կա վարձավճարի խնդիր, եւ ոչ բոլոր ընտանիքներն են ի վիճակի այդ վարձավճարելու։ Ամռանը երեխաների թիվը հասնում է մոտ 50-ի։ Երեխաների առօրյան շատ հագեցած է։ Սկսվում է վաղ առավոտյան նախավարժանքով, նախաճաշիկով, սնվում են էկոլոգիապես մաքուր սննդամթերքով։ Իսկ հայոց լեզու, մաթեմատիկա, խոսքի զարգացում, նկարչություն, ապլիկացիա, ծեփ, նախաուսումնական այս հաստատությունում ծրագրով նախատեսված այս առարկաներն են անցնում։ Այսպես նախապատրաստվում դպրոցին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եղասարի ջրդի հողերը 100%-ով մշակվում են, գյուղում գրեթե անմշակ հող չի մնում, տնամերձերում ևս ցանքս է կատարվում, ինչպես գյուղացիներն են նշում, դա արդեն ընտանիքի օգտագործման համար է։ Նախորդ տարվա բերքը մնացել է մառաններում, բերքը շատ է, գինը ցածր։ Կարտոֆիլի շուկայական գինը մինչև 60 դրամ է, տեղափոխման ծախսերն էլ մեծ են, ասում են գյուղամիջում հավաքված հողագործները։ Գեղասարն ունի 225 հեկտար սեփականաշտորված հող։ Գյուղապետարանի աշխատակազմի քարտուղարն ասում է, որ մեկ ծխի ընկնող հողաբաժինը այստեղ քիչ է։ Մեր հողաբաժինը կազմել է 073 հեկտար, յուրականչուր մի հողաբաժինը, բայց մեծամասնությամբ գտնվում է սարերում, տեղեր կա, որ չեն մշակում։ Սասնիկ Միքայելյանն ափսոսում է 60 դրամով վաճառել իր դառը աշխատանքի արդյունքը, ասում է, նախորդ տարի 1200 մետր հողատարածքում է կարտոֆիլի ցանքս կատարել, այս տարի դրա միայն կեսը կցանի հաշվի առնելով այս տարվա դառը փորձը։ Մի համարա կես կիլոս կարտոշկեն արժեիքը 60 դրամ, 60 դրամով կարելի է ծախել կիլոն։ Ֆրանց Նազարյանն ու իր կինը բացում են 300 տարվա պատմություն ունեցող իրենց հորևորի խորությունը շուրջ 5 մետր է։ Ստացված կարտոֆիլի բերքից գոնե 1 կիլոգրամ Ֆրանց Նազարյանը չի վաճառել։ Կարծում է, որ այս հարցում պետական մոտեցում է անհրաժեշտ։ Մի կողմից պետությունը խթանում է գյուղատնտեսության զարգացմանը մատչելի գներով հատկացնելով ծերմացու և պարարտանյութ, իսկ մյուս կողմից արտադրված մեծականակ բերքը չի սպառվում և դառնում է անասնակեր։ Հիմնական արդյունքը երևի է գյուղացու ունեցվածքը չգնահատելու հիմնական իրավիճակը սա է։ Պետք է նաև պետք է կարնասի գոնե հիմնական ջինդերի պերճան կողմից ջինք ծամանվի, ինչ որ պետական մտեր ու մեղնի, ասպի ձավոտ կարուսունենք, տարասք ունենք, պետք է մեր համակարգում մեր ասպի ձավոտ կարուսենք, ես ուտ ջուղը կարա, մեր ջուղ կա, ջուրը կա, երկաթիզը կա, ժանավարները կա, բոլոր հարմարությունը կա։ Գյուղացու ձերքն էլ չի գնում չիրացված կարտովիլի բերքան 50-ներին տար, քանի որ գիտի, որ քաղաքում շատերը դրա կարիքն ունեն։ Այս տարի Նազարյանները ի տարբերություն համագյուղացի Սասնիկի նույն քանակի ցանքս են կատարելու, որպեսզի ընտանիքն առանց կարտոֆիլի ու ցորենի չմնա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ մեկ տեսաշարով։ Լոռու փող մարզպետ Արսեն Դարբինյանն այս շաբաթ խորհրդակցություն անցկացրեց Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Արսեն Դարբինյանը խոսեց մատչելի գներով համայնքային հատկացվող պարարտանյութի ծերմացույի դիզվարելիքի հատկացման ժամանակացույցի մասին։ Նշեց, որ Լոռու մարզպետարանից գյուղնախարարությունը ներկայացրել 2000 տոննա պարարտանյութի, 10000 լիտր դիզվարելիքի, շուրջ 70 տոննա գարու պահանջարկ։ Ներկայացրել է նաև եգիպտացորենի պահանջարկ։ Սակայն փող մարզպետը նաև նշեց, որ դեռևս նախորդ տարվա վճարումների մի մասը շատ համայնքներ դեռևս չեն կատարել և երկօրյա ժամկետում գումարները չվճարել դեպքում հայց կներկայացվի դատարան։ Օրինակ Ճոճկան համայնքը շուրջ 3 միլիոն դրամի չափով չվճարված գումարներ ունի մարզպետարան։ Խոսվեց նաև համայնքների բյուջեներ եկամտային մասի կատարման մասին։ Արսեն Դարբինյանը նշեց, որ այն համայնքներում, որտեղ սեփական եկամուտները չեն կարողանա պահել գոնե 90%-ով, դուրս կմնան հրատարակ ծրագրերի ցանկից։ Լոռու մարզի 5 տարածաշրջաններից սեփական եկամուտների ամենացածր հավաքագրումը Թումանյանի տարածաշրջանում է։ Կան համայնքներ, որտեղ փետրվարի 17-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրման մասով մուտքեր չեն արձանագրվել։ Ամբողջ նպատակն է դա, դուք ձեր գումարը հավաքեք ձեր համայնքի համար, ծախսեք, ժողովուրդն էլ տեսնի իր հատված գումարը նպատակային ծախսում է, մի բան արվում է, իր կենսամակարդակը մի բանով փոխվեց, իր ապրելակերպը մի բանով փոխվեց։ Օձուն համայնքում դեռևս աշնան են արձանագրել, որ գյուղում մշակվող հողերի քանակն ավելացել է 35%-ով։ Օձուն համայնքի գյուղատնտեսական նշանակության հողերը կազմում է 1300 հեկտար։ Ցանքսը հիմնականում կատարված է գարնանգալու հետ, այստեղ կսկսեն եգիպտացորենի ցանքսը։ Օձունի գյուղապետարանից արդեն մարզպետան է ուղարկվել դիզվառելիքի և պարարտանյութի տրամադրման համապատասխան պահանջարկ։ Վճարումներից հետո գյուղացիներին կբաշխվի մատչելի գնով դիզվառելիք, պարարտանյութ և սերմացու։ Նախորդ տարի գյուղում զգալի շինարարական աշխատանքներ են իրականացվել, նշում է գյուղապետը, ամբողջությամբ փոխվել է տրամատակարարման ներքին ցանցը, ծախսվել է 50 միլիոն դրամ, այժմ ամբողջ գյուղն ապահոված է 24-ժամյա խմելու ջրով։ Սակայն նորոգման կարիք ունի նաև մայր ջրատարը, ջրամատակարարման խնդիրը լուծելու համար գյուղի փողոցները քանդվել են, հիմա կարևոր է դրանց վերա
իրականում փոստային նորոգումների եւ ասֆալտապատման միջոցով։ Արդեն բնապահպանական գումարներով մոտ 1 կիլոմետր երկրորդ երամսակի սկզբին կսկսենք ասֆալտապատման աշխատանքները, մի փողոց կասֆալտապատեն լրիվ։ Ինչպես բազմաթիվ գյուղական համայնքներում, այնպես էլ Հագվի գյուղում առկա է աղբահանության հետ կապված խնդիր։ Խորհրդային միության տարիներին ևս այստեղ աղբահանություն չի կատարվել։ Կենցաղային և շինարարական աղբը տարիներ շարունակ կուտակվել է գյուղի հարևանությամբ ձորակներում։ Հագվի գյուղապետ Հայկասար Մայլյանը նշում է, որ առաջիկայում Մուծուն գյուղի աղբի մեքենան շաբաթը մեկ անգամ վարձակալական պայմանագրի համաձայն տրամադրվելու է Հագվի համայնքին։ Աղբի տեղափոխման և կուտակման համար առաջիկայում պայմանավորվածություն է ձեռբերվելու նաև Ալավերդու քաղաքապետարանի հետ Հագվուց տեղափոխված աղբը Ալավերդու կոշտ կենցաղային աղբ տեղափոխելու վերաբերյալ։ Մինչև հիմա Հագվում աղբի կուտակումների համար տուգանքներ չեն սահմանվել, ասում է գյուղապետը, իսկ աղբի տեղափոխումից հետո ոչ սահմանված վայրում աղբ տափողները տուգանվելու են գյուղապետարանի կողմից։ Վերի թաղիցը, ներքի թաղիցը, ախր կեն դու էս սահաբան չէ, էս մոտակատները չի, բոլորն էլ գա բերմենստի, բայց մենք էլ ենք հիվնդանում, մեր ապրանքն էլ հիվնդանում, ցավը… Սպիտակի տարածաշրջանի Շիրակամուտ գյուղն ունի 1743 բնակիչ և 732 տնտեսություն։ Գյուղն ապահովված է ոռոգման ջրով, իսկ խմելու ջուրը չի բավականացնում։ Խնդիրը գյուղապետանի միջոցներով լուծել չեն կարող, սպասում են պետական աջակցության։ Պետական միջոցներով այստեղ ընթացքի մեջ է 32 առանձնատան շինարարություն։ Հիմա եղանակների պատճառով շինարարությունը դադարեցված է և կշարունակվի գարնանգալու հետ։ Շիրակամուտի բնակիչների հիմնական եկամուտը գոյանում է արտագնա աշխատանքի մեկնացների վաստակով։ Գյուղի ընդհանուր վարելահողերն ու խոթարքերը միասին կազմում է 1800 հեկտար, որից մշակվում է շուրջ 60%-ը։ Շիրակամուտում գարունը ուշ է գալիս, այստեղ գարնանացանը սկսում են ապրիլին, նախ հացահատիկի ցանք, իսկ մայիսին էլ կարտոֆիլին։ Նախորդ տարվա ստացված բերքի Շիրակամուտում գոհ են, ստացել են մաչելի գնով պարարտանյութ, դիզվառելիք և սերմասու, այս տարի ևս պետական աջակցության կարիք ունեն։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփանավան քաղաքում գործում է 1 երաշտական և 1 արվեստի դպրոց։ Երաշտական դպրոցի շենքային պայմանները բարելավել են քաղաքի մշակույթի տան կառուցումից հետո, քանի որ դպրոցը տեղափոխվել է այդ շենք, իսկ արվեստի դպրոցը դեռևս շենքային պայմանների բարելավման խնդիր ունի։ Ստեփանավանի արվեստի դպրոցը 1988-ի երկրաշարժից հետո գործում է տնակային պայմաններում։ Այժմ արվեստի դպրոցում սովորում է 118 աշակերտ, գործում է կերպարվեստի, երաժշտական այլ բաժիններ։ 25 աշակերտ կերպարվեստի բաժնում, ունենք ժողովրդական բաժիններ՝ կանոն, քամանչա, դհոլ, ութ, որը նոր գործիքներ են, դուդուկ, փողային բաժիններում սովորում են երեխաների որոշ մասը, տրոմբոնի, շեփորի, կլարնետի դասարաններում։ Դասասենյակների պատերը ձայնամեկուսացված չեն, ուստի մի դասարանի պարապմունքը խանգարում է մյուս դասարանում պարապողին, այս կերպ խանգարելով դասապրոցեսը։ Տեսեք, արդեն դպրոցի մյուս ծայրում նվակում են, այստեղ լսվում է, նույն երկու դասարանները արդեն ավելի դժվար է։ Բացի այդ, տնակային պայմանների պատճառով կերպարվեստի բաժնում չի դասավանդվում քանդակագործություն։ Դասասենյակներն էլ չափազանց փոքր են, և չնայած անհարմարություններին երեխաների թիվը դպրոցում տարեցտարի ավելանում է։ Այս տարի օրինակ 24 դիմում ևս ստացել են դպրոցում։ Դպրոցիսաները բազմաթիվ հաջողություններ են արձանագրել վերածնունդ և միջազգային այլ փառատոններում։ Ժողովրդիկների դասարանի պահպանումն ու զարգացումը դպրոցի տնօրենն ու ուսուցիչներն իրենց գլխավոր խնդիրն են համարում։ Հետ է գնացել այս վերջի տարիներին, ո փարքասու հիմա արդեն աշակերտներ կան, գալիս են, սիրով են գալիս, և ունենք անսամբը նաև, ժողգործիքների անսամբը դպրոցը։ Ժողգործիքների բաժնում երեխաների քանակի ավելացմանը նպաստել է նաև պետական պատվերը, այս բաժնում սովորող երեխաներն ազատված են ծնողական վարձավճարներից։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Գետաշեն, հայեր միացեք, արի զորավար, հողարյունով են պահում, վերկաց շահեն, այսպես կարելի է անվերջ թվարկել Գուսան Հայկազունի տարբեր տարիներին հեղինակած այս ռազմահայրենասիրական երգերը, որպես քայլեր կամ այն առավոտ կարելի է լսել Հայաստանի Հանրապետության բոլոր զորամասերում, քանի որ բանական կյանքը չի կարելի պատկերացնել առանց այդ երգերի ու երաժշտության։ Վանաձորի 3-րդ բանակային մոտոհրաձգային գնդում առօրյան սկսվում է հենց այսպես։ Սա օգնում է ոչ միայն զինվորի հայրենասիրական ոգին բարձր պահել, այլև շուտ արթնանալ և ողջ օրվա ընթացքում աշխույժ տրամադրություն ունենալ։ Նվագախմբի դերը մեծ է հատկապես տոնական շքերթների և հանդիսավոր արարողությունների ժամանակ, հատուկ շուկ հաղորդելով միջոցառումներին։ Արթուր Մովրովյանը բարձրագույն ուսումնական հաստատությունն ավարտելուց հետո զորակոչվել է բանակ և մնացել ծառայության մեջ։
12 տարի եղել է Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի հատուկ զինվորական նվագախմբում։ 1 տարի էլ արդեն այս նվագախմբի դիրիժորն է։ Նվագախմբը համալրվում է ինչպես ժամկետային, այնպես էլ պայմանագրային զինծառայողներով։ Աշխատում են ընդգրկել հիմնականում բարձրագույն կրթությամբ երաժիշտներ, ովքեր էլ կազմում են խմբի հիմնական կորիզը։ Սովորեցնում ենք, շատ ջանք ենք տապում, սովորում են, ցավ ենք ապրում, որ զորացրվում են, գնում են, բայց կյանքը շարունակվում է, սերունդը գալիս է նորից, դա մեր աշխատանքի բնույթն է, հաճելի է։ Գալյովերկո! Մարշ! Նվագացանկը բազմազան է, հանդես են գալիս հիմնականում զորամասի ու համակաղակային միջոցառումներին, մշտապես աշանանում ջերմընդունելության։ Դիրիժորի խոսքով նվագախմբի ծառայությունը ամենադժվար ծառայություններից մեկն է, քանի որ զինվորը լավ նվագելն ու երգելը պետք է զուգակցի շարային քայլքին։ Իսկ դա բարդ է եւ զինվորական երաշտից տկնաճան աշխատանք է պահանջում։ Նվագախմբի կազմն այսօր բաղկացած է բարձրակարգ երաժիշտներից, ովքեր անցնում են նախնական պարտադիրում կնդրում։ Ընտրելիս հաշվի են առնում ոչ միայն երաժշտական ունակություններն, այլև ֆիզիկական պատրաստվածությունը, արտաքինը։ Լինում են դեպքեր, երբ հարկ է լինում ժամերով անշարժ կանգնած նվագել, որը նվագախմբի յուրաքանչյուր անդամի մարտական առաջադրանքն է։ Կարծում եմ, որ մեր զինվաճուրերում նվագախմբերը ընդհանրապես կայացած են, նաև կայացած է մեր զորամասի նվագախմբը, ի դեմս մեր նվագախմբում ծառայող եւ իրեն ծառայություն անցկացնող մասնագիտական բարձր վարպետություն ունեցող նվագախմբի երաժիշտների։ Դիրիժոր Արթուր Մովրովյանի խոսքով ամեն աշխատանքային օրն սկսվում է այն գիտակցությամբ, որ այն ինչ-ինչի կարելի հասնել զենքի ուժով, կարելի է հասնել մշակույթով, հատկապես երաժշտության միջոցով, քանի որ երաժշտությունը փոխում է մարդուն, տանում դեպի ավելի լավ քայլերի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Առաջարկում եմ դիտել նաև մեր վերջին տեսանյութն առանց մեկնաբանության։ Մարզպետարանի ժամ հաղորդումներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենահնարին։